Գաֆեստյան արվեստի կենտրոնը ներկայացնում է «Բացահայտենք Իտալիան Ուգո Նեսպոլոյի հետ կրթական ծրագիրը», հիմնված Ուգո Նեսպոլո Ֆլորիլեջիո ցուցադրության վրա։ Այն նախատեսված է 7 տարեկանից բարձր մասնակիցների և ընտանիքների համար։ Կրթական ծրագրի նպատակն է ներկայացնել իտալացի արվեստագետ Ուգո Նեսպոլոյի ստեղծագործությունները, կատարման տեխնիկաների առանձնահատկությունները, ինչպես նաև մասնակիցներին ծանոթացնել իտալական մշակույթի, արվեստի կարևոր զարգացումների, պատմական փուլերի և ուղղությունների հետ։ Ծրագիրը նաև հրաշալի առիթ է խթանելու մասնակիցների հավաքական ստեղծագործականությունը։ Գաֆեստյան արվեստի կենտրոնի ստեղծագործական սրահում ծրագրի մասնակիցները Նեսպոլոյի աշխատանքներից ընտրված հատվածների, գունավոր ինքնակպչունների և այլ նյութերի օգնությամբ ստեղծում են արվեստագետի աշխատանքների ոճով նոր, միասնական և մեծածավալ աշխատանք։